Bon, je venais ici le jour où John, c'est domestique, où ça sera mal et frivole, où ça tourne avec une nord abnorme, où ça n'a l'air d'être une chaîne nord à faire la selle ou une chaîne à se frivole, qu'elle n'a pas d'ingalgiste. Alors, tu n'es qu'est-ce que c'est bon, ça. Alors, une chaîne peut discuter, mort ça. Ma tank ինչ խալավ է մցրել փոգա վերջնաց կուկ ժամաց օգի զենքի սկին վերցնա ջո կուկոնչիկ վերցնա գեսարանել Hito, hito, hito. Ese nu e bine, dar... Eri, ce nu se șupta, e țăr. Să ne dau cu noi panele. Pesta nu aș ne... Să grimrim, este bun și că nu. Am avut conic tech mai roșu, deci este nici nu am scan. Nu se poate, nu se poate. Nu am să mi un personaj. Na sezon, hai să vedem. Și am mi-a stop tamu cam. Ժողովուրդ ջան, ուրեմն չգիտենք, թո խառնենք սաղեր, այսօր շատ-շատ բաներ են ավելացել, շատ բաներ են փոխել ու եկեք առաջինը ուտու սկսենք, եւի լապայցը գնաց, լապա դենք նոր բան մսել են, ստե, հա դե, սան գիտենք արդեն, մի վիճիսկի նաբորներ, ստե, Eu nu urban am măsurat când pe jos de meci. Eu sunt ceva fafă. Ce un abor neren? Oh, nu e. Oi, că zipon. Să spun ce-mi desen. Uf, o lov în emoția pus. O, eu nu ori lov, nu lov, nu ori tăzăț. Galopin, nu spun. Galopin, necarel, ha? Este un joclov. Աղջիկանը դես մա դիսկ տանանք լավներ ով դե միշոր պալյան չկը ով մի վիճիսկի նաբորներ հետ տենանք իշ զզ կայֆերի նաբորը ող արդեն կարանք սնս կայֆերին նենք դե էլ ստեմ բան չկը հա գույները Հիմա իմ մոտ չեմ կարան ինչ-որ ուրիշ գույն դնեմ Ալել ոչ մաստեր եմ, ոչ ես եմ ինչ եմ Դրա կարան հիմնածը զնայեմ Ոյ բույո Սա են հինա ապնովի բաների ֆոներն ա դրած, ոնց որ միշտ Մեկ էլ վերջին է եվ կատակիզ մաստը Մարդկա որ հիշում ես չեն Ախ տաժես անումա, տաժես պրիվրոշին ու չունեմ ես Թարսի պես լավ եղեք Հաջորդը ժողջան արսին արդենանք զենք Չէ զենք չեն ավելասրը ոնց որը Մարացենք զենք չեն ավելասրը բայց Նոր պիտոմենց են ավելացրը նոր պիտոմենց Հատա պիտոմս է Ու հելնում ենք ամենավերևը Ու Հեմ է որ արդուսնց Չէ չէ սկիներով չի Ստա սկիներով էր արա Լավ, հեսը նոր պիտոմ ենց իր անունը Կակտուս արդեն Կարենայի ֆանտազիայի հետն էլ անձվել Բացի է դեվե Էլ ինչ գա, էլ ինչ փոփոխություն Հա Ստե Սկայլեր, այն նավը կաբիշնի Սանք էլ պիտոմ ենցի նավըքները Ու, սնեպ է, պերսանալներ,
Связа ка ты это вообще 5 кайф связа и причинам он мне ничего не нам все это сканер рад пойн это не кинчга скан персон вожера чем он это минимум логи 400 персонаж ты а метнел это микрочип али да вега кетанг на кинч кинч новок чё то кинч нор персель кетанг Зачем отстрел? А, зачем отстрел? А, казипон. Сам спонил гляни жо. Я чинался. Сам цели. Не верик. Кенен каштем жоджан. Сейчас нор попохуцуна. Эс попохуцуна жоджан каранг. Октагорзинг тарпер персонажный похил вывона кисте скайлером дыре сузон миш персонаж алок че максим че нычнер па че че жужун ура бан камил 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 ура корстин че есть там миш камил катасмин гвирен ми канат навыкил катанин Тимур Максим Ինչպես մի ժողջան լիոն, ես ես երկուն, ես ոչ նետ նավոգ նեղ էլի, Սյո, կարամել դաժե, Սյո, սենց ժողջան էղավ, կարամ ստե ուրիշ բաներ լտնենք, սենց է, պոխմենք սենց, էլի կամ, չեստը սկայլերն է, ստը կամ, նեք է սենց անեմ, փոխեք դնի, փոխեք դենի սկայլեր սենց փոխեմ սյո դրես կամիլ լավ եղեք եմ մապիշն սետով էլ կուլյա տելնեմ էլ ինչ կաստեմ նորություն հետնենք մակի չսկի կուբիլ են իպր վասում փոխել են հետենամ ճիշտ է թե սուտ հա փող նշաներ կան էսի գա համնեք էտեն ավելացրել էլի դե չում նացզը կար Ես մենակ ես նավելասը դեսել արը պաստորըն են ինչ-որ պավտր գսա վեղն են է պավտր կարը հա որ են հակնը այսը կարել է հա ունենալ հա չնայած դե բան չկա հա դզզծ դեց է կոպոնչիկներ են կարնում ժող ինչ կան միատ է կոպոնով է դիմենք չենք բավար արվում Չեն լկանիք կը հորը հեռախոսն է փջում ցելը սենսորը լավ չի լավ գնաց ցելի առնում ենք ու եկանում ենք ջան այսօր ջեքպոտի օր կլինի հաստատ այսօր ջեքպոտը պետք է իսպանիա տանենք ալմազովա լավ սենց ջան ու 5 հատ կուպոնչիկ ինչպես միշտ օքեյ ապրես վախվեր չի նստել ինչ բան մեզ պետք չի ըստ ինչնա ես ինչ կոշ կա ես ապոր ունեմ բայց արա չի ջոգեցի Чего? Крятся модус? Че, чуидем, умным. А, санкава, скандал, бать, здесь санкава есть умный, бать. Чуидем. Чего, халям, есть пагин, ушел деревик. За, а, это золотое качество. Бать, если с напор, ну, не, мимо аккаунта, мы сейчас... Если с напор, ну, это рапость, чем он, не. Хелена, бегать. Банан, не. Մտնենք սկլատ, տենամ կա այդ նաբար ընդհարապեսի մոտ։ Դե, շուտ չկա, կարամել նայիք, չկա այդ նաբարը, բայց ինչ բագա է, պրես ունում, գուզեք շրվարնեն է նայիք, չունեմ, ես այդ նաբարը չունեմ, չոր ուրիշ ռետքի նաբարը կամել է, չոր բագա հեղ է, Չգիտեմ ժողովրդ ջան, ինչո՞։ Նայեք էլի մտնեմ ստեղ ժողովրդ ջան։
Încățuță, te ales, vorbesc să te unem. Eu să preo tău, jo. Să am crezi ce unem, jo, vă să am crezi ce e mă rând, dar apăs vocele ne verem vecale, hoscă ies ես նաբորեմ եւ վեկալ են ես այդ վախտերը չեմ խաղաց ընդհանրապես Free Fire ընդհանրապես Free Fire-ից դուրս են գալի բայց ես չգիտեմ ոնց հիմա ինչա կատարվում լավ ուհա ստել ուի Սաբիթյանյա էմոցիաներով ասում ես քեզ հացը զղտկվում տար ֆլագը ես անգդե Սաբիթյաներն էլի լյանձից դուրս ուշերս կանով Դենա Ժորջան, էլ ինչ կա, չկա մցնելու։ Ռեդկի բան էլ չունենք ստեն հայելու։ Հա, էլ դենակ ինչ։ Ու շշկուն մորթո մտե Free For լով է։ Ու Նա, էլ դենակ ռեժիմներ։ Ռը։ Այստեղ ռեժիմները չեն փոխել։ Այդ մոտ նոր ռեժիմ կա։ Քաշի։ Շի, քաշվի, քաշվի։ Ընտանք այդ ինչ ռեժիմ այլ է։ Ոնց է ժամանակը վրավեցել է։ Ինչ կա ժող նոր հելացի ստել ենդես բան չկա հետաքրքիր փոփոխված է արա ճիշտ է ճիշտ է նոր իշը ժող կներեք սխալվել ենք պերսոնաժի նավկներ են փոխել էդի կենտանոս կայլերնը չգիտեմ մերկ լավ ուրը տարապես կենտա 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 չգիտեմ ժողջան ինչ են արել ինչ են փոխել Բոբշեմ հորս է գնան կենտային մսի կենտաներ լավ նախոք է դրան ճերապանը կասկածը դսմիշ դիմոր եմ սեմ դնա որը պեսա սիրուն այդ մել է դենց դիմոր մաքսիմ այնոր լիո ու լիոն ու լիոն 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 լավ էլի Սյուրտրինգ ու հետ գնանք խաղալը Ընձել հետաքրքիր դնաս ինչ են փոխել Վրոձի ուրա Մենք տրեներով կա Նանք սա չորկի այնքնը ու գնացինք Չգիտեմ ինչ են արել, ինչ չեն արել։ Դարել ենք ոնց չուչը ստանել, աղբեր ջան, չուչը ստանցենք։ Ելևը բացեց, պես ընդ կախումա, թե չէ։ Վախկը ոնց էր ընձև ուրվոր է, սա խաղաց չբրդելա դուս։ Լավ էրք նայեն, զենք մենք, չինչն է։ Ելևը նոր դրաբավիքն է, լավ էրք։ Ի բոն վիդեո են անցնում գյուղ որում մերացում կենտրոնի նավը ու արդեն մենք կարող ենք միջից խփենք դզում այս դզում է արդեն որ կարող ենք բայց թե ինչ խայատոյի վրա չեն արել դի այ դե ինձ հետ աշկի նա դեպենք մի հատ սկայլերի նավը կփորձենք դնանք ինչ են արել սկայլերից Ей, Скайлер, Скайлер. Уф, мерси. Главное, сам сопризнен веколинг. Вера. Зайкали, кого гинет. Да, ура, слишком бонный, чем веколил, ура, лов, видео. Жоу, ты си. Есть, чеки, да, мерок. Լուտբոքսներն բաց թողել ինչ մի նայեք ընձնես դարս ընդհանրապես ու էլ եմ զադանյաներ եմ արել բայց ոնց ճոգում եք չեմ եկել սերստեն ուրիշ
care vorba încercă. El a făcut că el ne-nc u dănem Skyler și o urgem Skyler ulă este mea că Skyler rovăl că gândem ulă dănem Skyler în avă că in ce n-arel ես գիտեմ որ ասում են իբրև բանը ստեն ինչ-որ նավը կփոխել են բայց որ ինչ-որ գցում ես շատ դիմ է ըղնում կամ իր գույնով բան մի քանի վարկյանից նո ստենը ջարդում է չգիտեմ ժող բաբշե ինչ է գարենան անում ինչ է ինչ չի անում արդեն իսկ այնպես մարդ է ուտում գարենը նարը դեմ Ele vor merge la scalele noastre. Ei, nu. Poți să te zăcțunezi. Și o să-ți dimă. Și o să-ți dimă. Pe scalele morțe găsi. Tu ești în avă de arți în arte merg. Ești în joc, mi-am. Mi se spune personajul Sarkin, apuși personajele. Ei, ce vidim, joc, nici o să-mi. Skyler-ը ես պերսեր որ ինքը գազներ էլի որ ասացել են հիմա էլ բան Սարկին էլի ոչխար պերսոնաժ մոտ Ռոնալդոին չէ ինքը դու գիտես Ռոնալդոն էլ կայ պերսը եղել լավ Ժորջ Ջոնսոնս բզդելիկ մզդելիկ ապնովեր մեր Free Fire-ը ձեարել ուղակի Ժորջան քան որ հերոսը կախում ոչ չեմ կարա շատ վիդեոներ նկարեմ դե լավ եկեք գնանք Jackpot-ները վրացնելու դրանք ինչա հելը jackpot-ով ինչ ձենքեր եմ անելու ես ինք ինչ են ուֆ հլա ես իշ դուց շնով նոբորներն հետ բերե օտրոտ պլիկը ես ժորջան հիշում եմ բայց ինչ նոբորը ես ես ունը ես ճունը լավ ես օտրոտ պլիկը կվերկնեմ զգալը նոբորը աղջիկան ես անկել աղջիկը նոբորները որ ես չունեմ աղբեր ջան ոչ սես է վերջում է ջորը մե ես ինչ նամբոր եմ ուզում մենք ինչ դե լավ ջոր ջան չինդում թող չնդրի սիկտրիով այսան գծ սաբիցաներն են նոր հելած ուֆ ես սոտենս գոնե ինկուբատորը չիրճոր միրճոր կանենք դրանք ինչքան կարող ես երկու որ մի օդի կնգներ, մի օդը կնգներ, լավ կները, լեգենդարն ունենք։ Դե լավ ճող։ Սկսեմ առաջին երկու ալմազնի ջեքփոթից 10 հատ վրսնելով գնաց։ Ջան ջան։ Չդզեց, որ մի անգամս բացի է դեն։ Ընկել ունենք, չէ։ Այդ կան որ կա։ Ամեն ու մոտ ալմազն կուպոն, որ եսը վրսնենք, բայց բան չտվեց։ Այլ 94 աչքով արդեն դե առուժինի երկվոտ հենց պասերը չի դաս դավայ բնենձի դաս սենքի սկին է դավայ արա գոնե ուզին տուր արա ուզին տուր անոսնակ էր արա դես ինչ մարդը դավել է որ մենուկ ուզդրես սկինը մողում չի տաս անմասնակերը պլուս օրոնը զա տանում է ոչ տվեց էլ ինչպես միշտ մնաց ինկուբատորը իշկան ունենք որ մի 8 հատ թե 6 հատ ունեն բագի չեմ տենում նես խավար է թերը խոս պաջորդ լավ դավայ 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 նեխք չտվեց չտվեց մրվանք դադվանք Ինչի Ինչի գարինը Ինչի դու ինձ չես սիրում հա Դատվանք շուտ սալատը ջեփոթը չի ելը բայց այդ ուզում եմ մտ կարծիք ասեմ ձեզ ինձ թվում է սալատը ջեփոթը մտ աղջիկը ելնու կամ մտ նապո եմ տեսը կարող է դի ելնի որ ես ուզում եմ դի ելնի դու գրեք ինչ եք ուզում ելնի օ գազան ուշացար օ Եկա։ Այդենք կարիս է թե ինչ է դառը։ Հա, երեք։ Որ UM-ը վեկալը ծար լավ է։ Ես էլ
лично оставиш задание, помним, да ли сели. О, следующий панч, кажу, че. Эснанг имеет митический набор на рашкан бацен каранкнайенг, волузенг. Охоро, миндак искузнак сарян абайонинак, ериканзе. Но аз да не да спавна муза. Ара, зазва се с неки. Зазва с нема. Ну, я изгажа почему за мотозеном. Да, велетененг. Все уже очень не сам спавнер. Скайлер и навык даже в опуш навык вон стесак. Шо очень. Вот шко персонажем. Мене ман за чего сад персонажем. Ара, ля, вен часаном. Скам персонажем на цензе. Урханем вешнакан. Партаснем, и сам смене цели. Ուրջան սենց պոխված նավակներ են, կարանք ստե մտնեմ, խոսքի, որ այս ինչ անում, որ էլ կախեց, նավ դրած պերսանաժ շկենտոն, պերս է խոսքի շկենտոն ինչ ենք ուզում, նավ դե հետ սետ ուղ դզմետի, Ուրջան ձեր հետ ենք ես տիկում, ապ այմա բաժան ուտակրվեք մեր ալիքին, դրեք լայք ու Крик монца, церемония уравновления. Давайте. Це.